Well, we will move fairly fast to the material this week, hopefully. Այսօրվա նյութով այս շաբաթվա նյութով բավականին արագ ենք անցնելու, Have just as many slides as we had last week. քանի որ սլայդների քանակությունը նույնն է, ինչպես նախորդ շաբաթ, We have one mistake, բայց մեկ օր քիչ ունենք։ so we'll have to move a little faster. But that Իմ doesn't ավելի mean we արագ can't. կշարժվեն, բայց դա չի նշանակում, որ հավես չի անցնելու։ If we get to moving a little slow, we might have to make one of our breaks a little shorter on Wednesday and Thursday, but we'll see. Կարող եմ չորեքշաբթի, հինգշաբթի օրերը տենց կարճ լինի ընդմիջումները, բայց դեռ կտեսնենք։ Okay, why in the world would we study the life and ministry of Paul? Ինչի համար ընդհանրապես արժի ուսումնասիրել Պողոսի կյանքը եւ ծառայությունը։ Other than the fact that David said we had to study. Բացի նրանից, որ Դավիթ ասել է, որ պետք է սովորենք։ Was that a question? That was a question. That was a question. For me personally, it's interesting. As a Gentile, like how did the gospel, like through the Apostle Paul came to us, just as important is the apostle who read the majority of the New Testament. What kind of life did he live? What difficulties did he experience? There's an opportunity to serve. I'll just put it like, thank you. Okay. Yeah, very good. Thank you. Студент из Санкт-Петербурга, в Петербурге, сейчас в Иране, может быть, сегодня присаживается. Wow. Okay. Wow. Super. If you look at your slides on the first slide there, you'll see a map. Basically, the Roman Empire in Paul's day. And you'll notice that Armenia was outside of the Roman Empire. So most places I teach are places that were in the Roman Empire. But in the first century, you were not a part of the Roman Empire. But one of the things I hope you see by the time we get done with the course is the following. I hope that you will see that the Paul we typically think about, the writer of so many New Testament books, the experienced apostle, was not the Paul who always existed, but the Paul who developed over time. And I hope that will give you encouragement, regardless of where you are in your development as a Christian and as a servant of Christ. That there's hope for you to develop and to get better and better. We're going to look at, in the beginning here, we're going to look at 6 phases of Paul's life. The first is the longest phase of his life. That was from his birth till the road, his meeting with Jesus on the road to Damascus. But this was a time of preparation.
Սա պատրաստման ժամանակ էր։ Paul didn't know what God's plans for him would be, but God already knew. Չգիտեր թե որոնք են Աստծո ծրագրերը իր համար, բայց Աստված արդեն գիտեր։ And we'll see so many things in Paul's life up until the Damascus Road were preparation for what would happen after the Damascus Road. Եվ մենք կտեսնենք, որ շատ բաներ այսպիսի կան Պողոսի կյանքում մինչև Դամասկոսի ճանապարհը, որը պատրաստում էին նրան իր հետագա կյանքի համար։ Now, the second one is reorientation, Երկրորդը վերակողմնորոշում, where he was going one direction and the Lord had to totally change his direction. երբ նա մի ուղղությամբ էր գնում եւ Աստված ամբողջությամբ պիտի փոխեր նրա ուղղությունը։ In that period, he goes from persecutor to preacher, from persecutor to apostle. Այս ընթացքում նա հալածողից դառնում է առաքյալ ինքը։ And we'll see as we go through that he had to rethink a lot of things. Եվ կտեսնենք, որ նա պետք է իր միտքը փոխեր շատ բաների There was a շուրջ։ lot of knowledge up there, biblical knowledge, Լիքը աստվածաշնչյան գիտություն կա այնտեղ, but he suddenly had to go, oh, բայց հանկարծակի պետք է ասեր, but all that was talking about Jesus and I didn't see it before. այս ամենը Հիսուսի մասին էր խոսում եւ ես այդ ամեն ինչը չէի տեսնում։ Short period in his life, Իր կյանքի կարճ ընթացք, but a very, very, very important period in his life. բայց շատ կարևոր։ The third period is the formation of his ministry. Երրորդը նրա ծառայության վերաձևավորման փուլն է, When he's preaching in Damascus, when he tries to preach in Jerusalem, որ քարոզում է Դամասկոսում, փորձում է Երուսաղեմում քարոզել։ and in that period of ministry, we don't see Paul with the team. Այս ընթացքում Պողոսին չենք տեսնում թիմի հետ։ He's just excited, Նա ուղղակի ողջավորված է, and he basically, as one person has described him, he was flaming ignorance. A lot of fire, a lot of ignorance. եւ կրակոտ գիտություն էր, ինչպես մեկն է ասել, որովհետեւ շատ կրակ կար, բայց գիտություն այդքան էլ չէ։ A lot of passion, Շատ երանգ, not a lot of knowledge. բայց ոչ այնքան գիտություն։ He did the best he could, Լավագույններ անում ինչ կարող է, but he has to flee Damascus, he has to flee Jerusalem. բայց պետք է փախի Դամասկոսից, փախչի Երուսաղեմից։ If he kept doing things like he did at this phase, we might not have any books of the Bible. Եթե շարունակենք ոնց որ այս փուլում էր ծառայում, միգուցե Աստվածաշնչի լիքը գրքեր չունենային։ I think a lot of us start out that way in ministry. Կարծում եմ շատերս էլ այս կերպով ենք սկսում մեր Lot of ծառայությունները։ Շատ երանգ And we passionately make big mistakes. եւ մեծ երանդով լիքը սխալներ ենք անում։ And then later we get his first attempts at missionary ministry with Barnabas. Հետագայում իր առաջին միսիոնարական ծառայության փորձերն ենք տեսնում Բարնաբասի հետ։ Barnabas is more experienced, Բարնաբասը ավելի փորձառու է, helps him become part of the team there in Antioch. օգնում է նրան թիմի մաս դառնալ այնտեղ Անտիոքում առաջին միսիոնարական ճամփորդությունը, Also not a real long period of time. այև սա էլ կրկին այնքան երկար ժամանակ չէ։ And then what we typically think about when we think of Paul are the last two phases. Հետո սրանք վերջ երկու ֆազաները փուլերը այն փուլերն են, որ որպես կանոն Պողոսի մասին մտածելուց գալիս են մեր մտքին։ That's his mature ministry. Սա արդեն հասուն ժամանակվա ծառայություն։ Second, third missionary journey. Երկրորդ եւ երրորդ միսիոնարական ճամփորդությունները, First books that he wrote. առաջին գրքերը, որ նա գրել է, And then the sixth period եւ վեցերորդ փուլը, is just him remaining faithful to his calling. ուղղակի այն է, որ նա հավատարիմ է մնում իր կանչվածությանը։ His freedom is more limited during this last period, Այս վերջին ընթացքում նրա ազատությունը ավելի սահմանափակ է, but he keeps wanting to remain faithful. բայց նա շարունակում է ցանկանալ հավատարիմ մնալ։ Now, as we go through each period, Երբ որ անցնենք այս փուլերով, I'm going to ask you to think of a symbol, Ձեզ հարցնելը ինչ-որ խորհրդանիշի մասին մտածել, օրինակ ինչ-որ պատկեր, that to you would symbolize what he went through during that period. Okay. որը կխորհրդանշեր ձեր համար, թե ինչով է նա անցել այս փուլի ընթացքում։ Now, reorientation is the easiest one Վերակողմնորոշումը ամենահեշտն է, because most students will just put an arrow that means to turn around. որովհետև ուսանողների մեծամասնությունը ուղղակի սլաքով ցույց է տալիս ուղղության փոփոխություն։ So as we go through each one, I want you to think about that. Ոստի As we stop, երբ որ անցնենք ես յուրաքանչյուրով, ուզում եմ մտածեք սրա մասին, որովհետև կանգ ենք առնելու։ and then each one of you have to draw your little picture.
Եվ ամեն մեկի ժամանակ ձեր մտքում այս պատկերը պիտի նկարեք and explain to us why you picked that picture. ու բացատրեք մեզ, թե ինչու եք հենց այդ պատկերը ընտրել։ The first period of Paul's life was from his birth Պողոսի կյանքի առաջին մասը իր ծնունդից to his presence at the stoning of Stephen. մինչև նրա ներկայությունն էր Ստեփանոսի քարկոծմանը։ Now, we have a mystery about Paul's birth, or mystery about Paul. Պողոսի ծնունդի կամ Պողոսի հետ կապված մի խորհրդավոր բան կա։ If you remember, when we studied the intertestamental period and the New Testament, Եթե հիշում եք, որ երբ ուսումնասիրում ենք միջկտակարանյան ժամանակաշրջանը եւ նոր կտակարանը, Jesus had to be born sometime before 4 AD, because that's when Herod died. Հիսուսը ծնվել էր մոտավորապես 4 մեր թվարկությունից առաջ 4 թվականին, որովհետև այդ ժամանակ է մահացել Հերովդեսը։ One of the mysteries is Եվ խորհրդավոր բանը առեղծվածներից մեկն այն է, Paul was born about the same time Jesus was. Պողոսը մոտավոր նույն ժամանակ է ծնվել, ինչ որ Հիսուսը։ And Paul was coming up as a young star in Judaism, in Yeah. Jerusalem even. Երուսաղեմում հուդայիզմի մեջ Պողոսը այսպես ասած երիտասարդ աստղ էր, But he never mentioned seeing Jesus when Jesus was physically alive on the earth. բայց նա երբեք չի նշում, որ տեսել է Հիսուսին, երբ որ Հիսուսը դեռ երկրի վրա էր։ The mystery. Առեղծված է։ Why did he never see him? Ինչպես երբեք չեն տեսել իրար, Because Paul knows the leaders, the chief priests, որովհետև Պողոսը ճանաչում է քահանայապետերին, right? You know, Stephen's stoning is not that long after Jesus died. եւ Ստեփանոսի քարկոծումն էլ Հիսուսի մայից քիչ հետո է տեղի Some ունենում։ speculate that as a young rising star among the Jewish leaders, Որոշները ենթադրում են, որ որպես երիտասարդ աստղ հրեա առաջնորդների մեջ that he may have been sent out to Jewish synagogues in a variety of places across the Roman Empire. միգուցե ռոմեական կայսրության տարբեր տեղեր է ուղարկվել այնտեղի սինագոգներում աշխատելու։ After his studies with Gamaliel in Jerusalem, maybe he didn't spend a lot of time in Jerusalem. Միգուցե Գամաղիելի մոտ աշակերտելուց հետո նա այդքան էլ երկար ժամանակ չի մնացել Երուսաղեմում։ Paul firmly believed Պողոսը հստակ հավատում էր, that God had determined that he would be an apostle even before he was born. որ Աստված նախասահմանել էր, որ նա լիներ առաքյալ, նույնիսկ մինչև իր ծնվելը։ In your slides, look at Galatians 1:15. Նայենք Գաղատացիների 1:15-ին։ What does he say about when God chose him? Ինչ են ասում այն մասին, թե երբ էր ընտրել Աստված իրեն։ When did God choose him? Galatians 1:15. Գաղատացիների 1:15 երբ է Աստված ընտրել նրան։ Before he was born։ Before he was even born. So Շավ նրա God had ծնվելը։ a plan for Paul Ոստի Աստված ծրագիր years ուներ before Paul knew anything about it. Պողոսի համար, դա շատ տարիներ առաջ մինչև Պողոսը գիտեր դրա Now, մասին։ Paul had a plan for his life. Պողոսն էլ ծրագիր ուներ իր կյանքի համար։ He wanted to be a passionate, dedicated Pharisee, and he was progressing up through the ladder of success among Yeah. Jewish leaders. Հրեա առաջնորդների աստիճանով էր բարձրանում հաջողության եւ ուզում էր հաջողակ փարիսեցի լիներ։ And he had his plan, but God had a different plan. Նա ուներ իր ծրագրերը, սակայն Աստված ուներ ուրիշ ծրագրեր։ He was born in the city of Tarsus, Տարսոն քաղաքում է ծնվել, and that was in Turkey. որը Թուրքիայում է։ I know, Turkey, it's a bad place. Թուրքիա վատ տեղ է։ But he was born not far from the coastline, from the Mediterranean Sea. Այդ ծովափին մոտ է ծնվել, միջերկրական ծովին։ Acts 22, verse 3, I'm a Jew, a native of Tarsus 22:3 ասում է հրեայում ծնված Տարսոն քաղաքում, in Cilicia. ծնված Կիլիկիայի Տարսոն քաղաքում։ Now, Tarsus was a famous city in the first century. Տարսոնը առաջին դարում հայտնի քաղաք է։ You know, today we go Tarsus, we go, huh? Ասել ասում ենք Թարսուս, ոչ մեկ չգիտի։ It's like the city I live in Poland. Ոնց որ այն քաղաքը որտեղ ես եմ Its name is ապրում, Žorja. Լեհաստանում, Ժորիա անունը։ And when I say that, even in Poland, people go, where? Եվ նույնիսկ լեհերին երբ որ ասում են, ինք ասում են, հա, Is որտեղ։ that near Warsaw? Վարշավայի մոտ է, Krakow, Կրակովի, Maybe Katowice? Կարավիցի, No. միգուցե ասում չէ։ Do you know where the
Czech Republic is? Գիտեք թե որտեղ է Չեխիան։ Czech Հա, Republic, Germany. Oh, down there. Okay. Չեխիա, Գերմանիայի սահման այդ կողմը։ You know, this today we don't know, but in the first century, if you had said Tarsus, they went, oh. Այսօր մենք չգիտենք, բայց եթե առաջի դարում ասեր Տարսոն, հա, դու ընդեղից ես։ What's the city here in Armenia that has the big university? Dilijan or? Yes, այդ որ համալսարան կա Դիլիջանում։ Okay, to students, if you say Dilijan, does that mean something? Ասեք ուսանողներով Դիլիջան, ինչ բան նշանակում է։ Do they still teach classes in English there at the university? Այդ համալսարանում անգլերենով դեռ դասեր կան, չէ՞։ Yes, I think. Okay. So he said, this is a large city, this is a famous city. Այսինքն գալի ասած սա մեծ քաղաք է, սա հայտնի քաղաք է։ It was very important in the Roman province that it was in. Եվ ռոմեական ուրեմն նահանգում որտեղ որ գտնվում էր, սա կարևոր տեղ էր։ And it was famous for being a wealthy city. Հայտնի էր իր ուրեմն հարստությամբ։ Had a lot of educational institutions, we would have said universities today. Ուներ շատ կրթական հաստատություններ են, ինչ որ կանվանենք այսօր համալսարան։ And the educational institutions in Tarsus Եվ Տարսոնի ուսումնական հաստատությունները just as good as the ones in Athens, նույնքան լավն էին, ինչպեսին որ Աթենքինը, which was kind of a cultural center. որը որ կարելի ասած մշակութային կենտրոն էր։ But Alexandria was where the great library was located in the first century. Առաջին դարում Ալեքսանդրիայում էր։ Ալեքսանդրիան էր այն տեղը, որտեղ մեծ գրադարան։ It's interesting. Paul, who has to be a good thinker and writer, Հետաքրքիր է Պողոսը, ով որ լավ մտածող եւ գրող է, grows up in a city where there are thinkers and writers, մեծանում է մի քաղաքում, where there are որտեղ students, գտնվում են ուսանողներ, մտածողներ, գրողներ, where philosophers would sit and debate at the open air market. Փիլիսոփաները մարկետում նստած իրար զրուցում եւ վիճաբանում էին։ So later, it's no wonder that in Athens he can quote Greek poets. Զարմանալի չէ, որ հետագայում տեսնում ենք, թե ինչպես են նա մեջբերում հունական Աթենքում մեջբերում հույն փիլիսոփաների։ It was about 16 kilometers from the Mediterranean Sea. Միջերկրական ծովից տեղակայված էր մոտավորապես 16 կիլոմետրի վրա, Which made it an international city. որը դրան դարձնում էր, որն այն դարձնում էր միջազգային It քաղաք։ wasn't on the sea, Հենց ծովի մոտ չէր, but many people would bring their products from the ships. բայց շատ մարդիկ նավերից էին բերում They would sell them in that city. իրենց բարիկները ծախում էին քաղաքում։ So Paul would have known a lot more about shipping and travel across the Roman Empire than, say, Peter would have. Ստի Պողոսը ռոմեական կայսրության մեջ նավարկության մասին շատ ավելի բան գիտեր, քան թե ենթադրենք Պետրոսը։ He would have grown up knowing, oh, how do you get a ship to go from here to there? Նա մեծանալուց կիմանար, թե ինչպես ես նավով գնում ես այս կետից մյուս կետը։ It's an educational and trade center, so he would have been familiar with the Roman road system. Լինելով նաև կրթության եւ առևտրի կենտրոն, what's this name? The road system. Նաև լավ կիմանար ռոմեական ճանապարհները այս քաղաքում մեծանալ։ Also, there were a lot of, it was a pagan city, or it was a Gentile city, Սա իրականում հեթանոսական քաղաք էր։ but there were a lot of Jews there. Ամեն դեպքում այնտեղ կային շատ հրեաներ։ So he would have, and going to the synagogue in that type of city, Եվ գնալով ժողովարան այսպիսի քաղաքում, he would have learned a lot about what does it mean to be a religious minority among a pagan majority. նա նաև հասկանում էր, թե ինչ է նշանակում լինել կրոնական փոքրամասնություն ապրելով հեթանոսների մեջ։ That would later equip him to help churches scattered across the Roman Empire function in the context of paganism. Որն էլ հետագայում կօգներ իրեն եկեղեցիներին ուրեմն օգնել եւ օգնել թե ինչպես գոյատևեն որպես փոքրամասնություն հռոմեական կայսրության մեջ։ Ոստի որտեղ որ նա ծնվել է։ So also being there, and we'll see later, being a part of synagogue life in a Gentile city, Լինելով ժողովրանի մաս հեթանոսական քաղաքում, and the fact that his parents made tents, եւ այն փաստը, որ իր ծնողները վրաններ են գործում, it meant that from a young age he would have learned Greek. That was the language of business. որ երիտասարդ տարիքից նա հունարեն էր սովորել, որովհետեւ դա բիզնեսի լեզուն էր։
But in the synagogue, he would have heard readings from the Septuagint, the Greek translation of the Old Testament. Եվ ուրեմն ժողովարանում էլ կարդում էին Սեպտուագինտից, 5 տակարանի հունարեն թարգմանությունից, And he would have also had lessons in Old Testament Hebrew, in ancient Hebrew and ինչպես նաև դասերը կլինեին, դասեր կային նաև հին եբրայերենով եւ արամերենով։ You remember the event in Acts 22, Հիշում եք այն իրադարձությունը գործ 22-ում, verses 27-28? 27-ից 28 համարներ։ What do we learn about Paul's Roman citizenship? Ինչ ենք մենք այստեղ սովորում Պողոսի հռոմեական քաղաքացիության համար 7-րդ սլայդում կարող եք նայել։ What do we learn there? Ինչ ենք սովորում այստեղ։ How did Paul get his citizenship? Ինչպես է Պողոսը ստացել իր քաղաքացիությունը։ From birth. He had it from birth. Ծննդով։ And that was it was a prestigious thing, but how does his Roman citizenship help him later? Եվ սա միջող բան էր, բայց ինչպես իր Ռոմի քաղաքացիությունը օգնեց իրեն հետո։ They wanted to sue him. I wanted to sue without like the proper doing it properly for Roman citizens, and he uses that opportunity. Like somebody wanted to sue, and he was like, how could you do that to me without the proper process, if I'm not mistaken. It would have done all that, but it would also have given him a lot more freedom to travel throughout the Roman Empire. Դա նաև իրեն տալիս էր հնարավորություն եւ ազատություն ճամփորդել ռոմեական Now, not կայսրության։ citizens could travel, Ոչ քաղաքացիներն էլ կարող են ճամփորդել։ but it was safer for citizens to travel. Սակայն ավելի ապահով էր քաղաքացիների համար։ Any question about buying passage on a boat? Ինչ որ տոմս առնել նավի համար, Kind of like who gets the first spot? Roman citizen does. առաջին տեղերը ովքեր են Non-citizen, you might have to wait վերցնում, for the next one. Ռոմի քաղաքացիները, եթե քաղաքացի չես, միգուցե սպասես հաջորդ նավին։ Now, you see on slide number 8 there, how can a Ութերորդ person սլայդում տեսնում ենք, get citizenship? ինչպես մարդը կարող էր քաղաքացիություն ստանալ։ There were certain cities called free cities scattered across the Roman Empire. Կան որոշակի քաղաքներ, որոնք կոչվում են ազատ քաղաքներ ռոմեական կայսրության մեջ։ Because of history and function, these were called free cities and nobody there had to pay taxes. Այս իրենց պատմությամբ ուղղակի այս քաղաքները ներողություն ազատ քաղաքներ են, ինչը նշանակում էր, որ այնտեղ ոչ մեկ պարտադիր չէր And հարցաճարել։ Tarsus was one of those. Տարսունը դրանցից մեկն էր։ So he may have got it because he was born in Tarsus. Միգուցե ուներ ազատ էր, որովհետև ծնվել էր Տարսունում, կարող է լինել։ If your parents were Roman citizens, you automatically had Roman citizenship from birth. Եթե քո ծնողներն էին Ռոմի քաղաքացի, դու ծննդով կարող էիր լինել Ռոմի քաղաքացի։ Or you could earn it by serving at least 25 years in the Roman army. Կամ կարող էիր այն ստանալ գոնե 25 տարի ռոմեական բանակում ծառայելով։ But most soldiers didn't live that long. Սակայն զինվորների մեծամասնությունը այդքան երկար չէր ապրում։ You could also, if you did something special for the Roman Empire, Նաև կարող ես ասել, եթե ինչ-որ չափազանց օգտակար բան ես արել կայսրությանը։ Fred is Caesar. He's Roman ruler. Ֆրեդը կայսրն է, ռոմեական առաջնորդ։ Bob finds out Բոբը իմանում է, that David has a plan with people to kill you. որ Դավիթը դավադրություն է կազմակերպում քեզ սպանելու։ Bob lets you know Բոբը տեղեկ է քեզ պահում, Bob's not a citizen, Բոբը քաղաքացի չի։ but you go, oh, you saved me from death. Ասում ես դու կյանքս բրկել ես։ You're now a citizen. Ստի հիմա դու քաղաքացի ես։ Or you could pay a whole lot of money. Կամ կարող է շատ մեծ քանակությամբ gumar վճարել։ The soldier basically says that to Paul, I saved up my money and I bought my Roman Եվ citizenship. այստեղ այս զինվորականը Պողոսին սա է ասում, որ գումարս հավաքել եմ եւ գնել եմ իմ քաղաքացիությունը։ It means he used his position as a soldier to
press on people and to get them to give him money in a not legal fashion. Ինչ նշանակում է, որ շատ հավանական է օգտագործելով ուրեմն իր պաշտոնը նա մարդկանցից կաշառքեր վերցնում։ Okay. Of the ways listed that a person could get Roman citizenship, Այս բոլոր ձևերից, թե ինչպես մարդը կարող է ստանալ հռոմեական քաղաքացիություն, which of these you say, no, that's not how Paul got his citizenship? որը կարող է լինել, որ կարող ենք ասել, չէ, Պողոսը հաստատ այս կերպով չի I don't think this ստացել։ is how Paul got his citizenship. Այս ձևերով ձև չի ստացած լինի Պողոսը։ Are there any of those that you say, no, that's not how Paul got his citizenship? Կան այստեղ, տեսնում եք, որոշները ասում եք տարբերակ չկա, որ սա լինի։ He wasn't a soldier, that's for sure. Wasn't a soldier. Զինվոր չէր։ He didn't pay for it either. Didn't pay for it. Գումարը չի վճարել։ Probably his mom and dad were Romans. Probably his mom and dad. Now, we don't know how his mom and dad got it. Եվ չգիտենք թե իր Possibly ծնողները ինչպես էին ստացել քաղաքացիություն, եթե այդպես է։ since they were dedicated Jews, they probably hadn't done something special for the Roman Empire. Քանի որ իրենք նվիրված հրեաներ էին եւ ինչ որ չափազանց օգտակար բան դժվար թե արած լինեն կասրության համար։ So it's possible that it's very probable that he got it from being born there and possibly also because his parents were Roman citizens. Ոստի շատ հնարավոր է որ նա ստացել է ազատ քաղաքում ծնվելով, նաև այն փաստով որ իր ծնողները Ռոմի քաղաքացիներ են։ It's very possible that his family had for generations had lived in Tarsus. And so his dad. Շատ հնարավոր է որ նրա ընտանիքը ուրեմն իրենք սերունդներով ապրել են այս ազատ քաղաքում, հետևաբար էլ ունեն Ռոմի քաղաքացիություն։ Now, this gave you certain rights as a Roman citizen. Ռոմի քաղաքացիությունը քեզ տալիս էր որոշակի իրավունքներ։ You could vote in meetings and you could become a politician. Կարող էիր ունենալ ձայնի իրավունք հավաքույթների ժամանակ եւ նաեւ դառնալ քաղաքացիական գործիչ։ Not very important to Paul. Պողոսի համար այդքան էլ կարևոր չէր, չէ՞։ How about the next one? The right to enter legal contracts and to own property. Հաջորդին ինչ կասեք։ Իրավական պայմանագրեր կնքելու եւ գույքի սեփականության իրավունք։ Is that helpful to Paul? Պողոսի համար օգտակար է սա։ Remember Aquila and Priscilla Ակյուղասին Պրիսկիլային հիշում եք in Corinth? Կորինթոսում։ What did Paul do with them? Ինչ արեց Պողոսը նրանց հետ։ They made tents. Send them finances. No. Aquila and Priscilla were Jews from Rome that he made tents with in Corinth. Ովքեր էին Ակյուղասն ու Պրիսկիլան, իրենք Պողոսի հետ Հռոմում Ներողություն Կորինթոսում վրաններ էին գործում, գործընկերներ էին։ Now, if you are a Roman citizen who makes tents, Եթե Հռոմի քաղաքացի ես, որ վրաններ է գործում, somebody comes, wants to order a tent, you can make a contract. Ինչ որ եթե գալիս է ու վրան է քեզնից պատվիրում, կարող ես պայմանագիր կնքել իր հետ։ So the guy can't, after you've made the tent, say, nope, I don't want to buy it. Ոնց որ չի կարող այնպես լինի, որ սարքել ես արդեն վրանը, այս մյուս կողմը ասում է չէ։ But also allow Paul to buy materials for making tents. Նաև Պողոսին հնարավորություն էր տալիս գնելու նյութերը, որպեսզի կարողանա վրաններ գործի։ He tells the people in Corinth that when I was with you, I fed myself by working with my own hands. Սրա համար է Պողոսը ասում, երբ որ Կորինթոսի ժողովրդին, երբ որ ձեր հետ էի, ես ինքս իմ համար հոգ էի տանում։ Just like վրաններ there is գործել։ today, in the first century, there were those who legally did business, Ինչպես այսօր առաջի դարում էլ մարդիկ կային, որ օրինական բիզնես էին անում, and there were those who did business. եւ ուղղակի մարդիկ But it ովքեր really որ wasn't բիզնես էին totally անում, legal. բայց օրինական է, այդքան էլ օրինական չէր։ Paul could do all that totally in a legal fashion. Եվ Պողոսը լինելով հռոմեական քաղաքացի ամեն բան կարող էր անել օրինական կերպով։ He also, it would exempt, a Roman citizen didn't have to pay certain taxes. Նաև Հռոմի քաղաքացին որոշակի հարկերից էր ազատված։ He could sue somebody, he could do a court case against someone, Նա կարող էր դատի տալ ինչ-որ մեկին, and he couldn't be punished without
a trial, without an entire legal process. Միևնույն ժամանակ իրեն չէին կարող պատժել առանց դատական գործընթացի։ As we saw in Philippi 2 Sundays ago, Ինչպես Philippi, yeah, in Philippi, 2 Sundays ago when I preached to their church, երբ ծեր եկեղեցուն երկու շաբաթ առաջ քարոզում էի Փիլիպեի մասին, you couldn't beat them դու չէի կարող ծեծել նրանց typically. որպես կանոն։ Now, if a Roman citizen Եթե Հռոմի քաղաքացի was charged with treason, դավաճանությամբ էր մեղադրված, they could be beat. նրանց կարող են ծեծել։ If they participated in a revolt or a Եթե coup, ապստամբության կամ հեղաշրջման մեջ են they could be beat. մասնակցություն ունեցել, այդ դեպքերը բացառություն է եւ նրանց կարող են ծեծել, But typically that couldn't happen. բայց որպես կանոն դա տեղի չէր ունենում։ But in Philippi, oops, Այս Փիլիպեում, they made a mistake. սխալ արեցին, Now, սխալ էին արել։ that right was pretty strictly enforced in the first century. Եվ առաջին դարում այս իրավունքը ուրեմն պահպանվում էր։ You know, if Bob has you beaten Եթե Բոբը քեզ ծեծում է, and David finds out, եւ Դավիթը կայսրը իմանում է դրա it's մասին, not going to end well for Bob. Բոբի համար լավ չի վերջանալու դա։ He's at minimum going to lose his position. Մինիմում իր դիրքը կկորցնի Possibly at minimum be beaten like you were beaten. եւ նաեւ հնարավոր է կծեծվի ոնց որ դու ես ծեծվել, Because որովհետեւ it was important, those who were bureaucrats and upper level, կարևոր է բյուրոկրատների համար ովքեր վերևներում են, they didn't want to be beaten. իրենք չէին ուզում ծեծվել, So they had to support this law for everybody else. ուստի իրենք պետք է աջակցեին ու պահպանեին այս օրենքը մնացած բոլորի համար։ The next thing is you had a right to a trial Հաջորդը դու ունեիր իրավունք and the right to defend yourself. դատարանում քեզ պաշտպանելու։ Remember Acts 22, Acts 26, Հիշում եք գործ 22, գործ 26, Paul's arrested, Պողոսը բանտարկվում է, he's in Caesarea, Կեսարիայում է, but what happens? եւ ինչ է տեղի ունենում։ Before one ruler, before another ruler, Paul's able to preach Պողոսը հնարավորություն ունի քարոզելու, because as a Roman citizen, he had the right to give a defense. տարբեր մարդկանց առաջ, առաջնորդների առաջ, որովհետեւ որպես Հռոմի քաղաքացի նա պաշտպանվելու իրավունք ունի։ When the Lord tells Paul earlier, and you will share the gospel to the Jews, the Gentiles, and before kings. Երբ Տերը Պողոսին ասում է, որ դու կիսվելու ես ավետարանով հրեաների, հեթանոսների եւ թագավորների առաջ, This aspect of his Roman citizenship allowed him to speak before kings. Հռոմեական քաղաքացի լինելու այս ասպեկտը հնարավորություն էր տալիս նրան խոսելու արքաների առաջ։ And you remember when there was that group that wanted to kill him, Հիշում եք դավադրություն էր փորձում էին նրան սպանել։ bring him back to Jerusalem, but there were those who said they weren't going to eat or drink until they killed Եղավ Paul. պիտի Երուսաղեմ գնար, բայց ուխտ էին արել ոմանք, որ չեն ուտելու, չեն խմելու, մինչև սպանեն Պողոսին։ Ինչ է Պողոսը ասում։ What's he demand? Ինչ է նա պահանջում։ Send me to Caesar. Ինձ ուղարկեք Կեսարի մոտ։ Now that's not just a desire, that's a right he has. Դա ուղղակի ցանկությունը չի, դա մի իրավունք է, որը նա ունի։ So if you go back and read, Այդ հետ գնանք ու կարդանք, the ruler has to say, you appeal to Caesar you will go. եւ առաջնորդը ասում է, եթե Կեսարին ես դիմում, Կեսարի մոտ էլ կգնաս, նա տարբերակ չուներ, ուրիշ So բան։ God had wanted him to preach the gospel in Rome. Աստված ուզում էր, որ նա քարոզի ավետարանը Հռոմում, Paul had never been able to get there, Պողոսը երբեք չէր կարողացել այնտեղ հասնել։ even though he'd written the letter to the Romans Չնայած before որ that. հռոմեացիների նամակը մինչև այդ էր գրել Instead of paying his way to Rome, եւ գումար վճարելու Հռոմ the հասնելու համար Roman government pays for Paul to go to Rome and preach the gospel. հռոմեական ուրեմն կառավարությունը ինքն է վճարում, որպեսզի Պողոսը գնա եւ այնտեղ քարոզի ավետարան։ He couldn't be put to death Չէին կարող մահապատժի ենթարկել։ unless he was getting treason. Միակ բացառությունը, եթե նա ուրեմն դավաճանությամբ մեղադրված լիներ, Typically, and Roman citizens, unless they were traitors, հռոմեական քաղաքացիները, քանի դեռ նրանք ուրեմն դավաճան չէին, were not crucified. չեն խաչում։
Now, Jesus was crucified Հիսուսը խաչվեց, because he was Jewish, որովհետև նա հրեա էր, but and Peter was crucified upside down Պետրոսն էլ գլխի վայր because խաչվեց, he was Jewish. որովհետև նա հրեա էր, But typically Roman citizens were not crucified. որպես կանոն, բայց It was such a հռոմեական horrible death քաղաքացիները that չեն was խաչվում, left for Gentile, left for Jew, for non-Romans, and for the worst of the worst. այնքան ահավոր մահ էր, որ ամենավատերի համար էին պահում, հռոմեացիների համար չէր դա։ Even if you were sentenced to death, Նույնիսկ եթե մահապատժի եք you ենթարկվում, could appeal it. appeal is, You could say, I want that court case tried again. կարող եք այսպես բողոքարկել դա։ That's part of the reason probably why the reluctance to put a Roman citizen to death Սա բաներից մեկը, թե ինչու չէին ուզում Ռոմի քաղաքացուն մահապատժի ենթարկել, was probably part of the reason why at the end of Acts Paul is in prison. պատճառներից mեկն է, որ Պողոսը գործքի վերջում տեսնում ենք բանտարկված է, But after that 2-year period of time, բայց 2 տարի հետո, 2 տարվա he goes through all the legal procedures նա բոլոր օրինական գործընթացներով է and անցնում he's released. եւ ազատ է արձակվում։ He's only put to death after a second Roman prison. Նա մահապատժի է ենթարկվում միայն երկրորդ բանտարկությունից հետո։ So can you see why having Roman citizenship from birth was an important thing for Paul? Հիմա տեսնում եք, թե ինչու է Ռոմի քաղաքացի ծնված լինելը կարևոր Պողոսի համար։ God didn't waste any of the things that happened in Paul's life before he met Jesus on the road to Damascus. Աստված չվատնեց Պողոսի կյանքի այն բոլոր բաները, նույնիսկ մինչև իր հանդիպելը Հիսուսին Դամասկոսի ճանապարհի վրա։ God won't waste the experiences you've been through in your life either. Աստված ձեր կյանքում էլ չի վատնի այն փորձառությունները, որ դուք ունեցել եք։ I grew up on a farm. Ես ֆերմայում եմ մեծացել։ From 18 years old 18 տարեկանից until I was 38, մինչև 38-ը I mostly lived in cities. հիմնականում ապրել եմ քաղաքներում։ Then we were sent to Belarus as missionaries. Հետո գնացինք Բելարուս որպես միսիոներներ, And even though there was 400,000 people in that city, եւ չնայած այն քաղաքում, որ ապրում էինք, այն 400,000 մարդ, they all thought like farmers. իրենք բոլորը մտածում էին ֆերմերների պես։ People who lived in the apartments Մարդիկ, ովքեր բնակարաններում են went ապրում, out to grandma's house and raised vegetables and animals. գնում են իրենց տատիկի տուն ու անասուններ էին պահում, բույսեր էին աճեցնում, որպեսզի ապրեն։ So it was like a mega village. Ոնց որ մեծ մեգա գյուղ լիներ։ And all those things that I had learned from birth to 18 Եվ այն բոլոր բաները, որ ես սովորել էի ծնված օրվանից մինչև 18 տարեկան, about milking cows, կովեր կթել, when you plant, when you harvest, երբ ես ցանում, երբ ես ընձում, all the things that you knew about soil, land, dirt, բոլոր բաները, որ գիտեի հողի մասին, became things I could use in conversations with people in a different country. բաներ են, որ կարող եմ մարդկանց հետ ուրիշ երկրում մարդկանց հետ զրուցելիս God օգտագործել։ didn't waste it. Աստված այդ փորձառությունը չվատնեց։ From the time I was 18 also, Նաև 18 տարեկանից I had met one non-American, one ես foreigner մեկ օտարերկրացու էի հանդիպել, ոչ ամերիկացու, before I went to university at 18 years old. մինչև գնացի համալսարան 18 տարեկանում։ And from the moment I went to university, Եվ այն պահից, երբ գնացի համալսարան, everywhere I went, God surrounded me with foreigners. ամեն տեղ որտեղ գնացի, Աստված ինձ շրջապատում էր օտարերկրացիներով։ Moved into the dormitory. Գնացի հանրակացարան, On one floor in the dormitory, մի հարկում հանրակացարանի, there were Arab pilots who were learning English. արաբ օդաչուներ էին, ովքեր անգլերեն էին սովորում։ They were all Muslim. Բոլորը մուսուլման։ I had a beard. Ես թրաշ ունեի, They wouldn't talk with a man who didn't have a beard, եւ առանց թրաշի մարդու հետ իրենք չեն խոսում, but they wanted to talk to me. բայց իմ հետ խոսում են։ From that point on, when I Այդ was in ժամանակից, seminary, երբ որ սեմինարիայում էի, Lori and I lived in a part of the large city. Լորեն ու ես մի մեծ քաղաքում ենք ապրում։ You could walk for about 15 minutes around our house Մեր տան մոտով եթե 15 րոպե քայլեք, and hear 5 different languages. կարող եք 5 տարբեր լեզուներ լսել։ God surrounded us by foreigners. Աստված շրջապատեց մեզ օտարերկրացիներով։
Finished seminary, I go to pastor in a rural church Վերջացրեցի սեմինարին ու in գնում եմ Missouri. Միսուրիում գյուղական եկեղեցում հովիվ And the որպես second Sunday, a young girl from Sweden shows up at our service. երկրորդ Կիրակի Շվեդիայից մի երիտասարդ աղջիկ գալիս է մեր ծառայության Become a pastor in the second church, երկրորդ եկեղեցում եմ հովիվ դառնում and we had students that would come and study in America for a year. եւ ուսանողներ կային որ մի տարով եկել են And Ամերիկա սովորելու Ճապոնիա, South Գերմանիա ու Հարավային Ամերիկայից I thought, oh, these are coincidences. Մտածում եմ այս բոլորը պատահականություններ են Lori never did. Լորին երբեք այդպես չէր մտածում She always knew this was God's preparation. for No. missions. միշտ գիտակցում էր որ սա Աստված է մեզ պատրաստում միսիայի համար So in 1997, when I came back from my first trip to Belarus, 1997 թվականին երբ վերադարձա Բելարուսի առաջին ճանապարհությունից I waited 2 weeks to talk about missions with Lori. երկու շաբաթ բացեցի մինչև Լորի հետ միսիայի մասին խոսել And when she saw me when I came out of the airport, she knew what had happened. երբ տեսավ ինձ օդանավակայանից իջնելուց արդեն գիտեր թե ինչ է կատարվել Deep in her heart, God said, don't say a word. սրտիս խորքում Wait. Աստված ասաց որ Don't Աստված say anything. Լորին է ասել որ բան մի ասա սպասի մինչև որ ինքը խոսի 2 weeks she waited. երկու շաբաթ նա սպասեց I take her out to this restaurant. հետո ռեստորան եմ տանում իրեն You know, Lori's a cultured lady. գիտեք She's civilized. քաղաքակիրթ կին է I knew she wouldn't scream at me in a restaurant. գիտեի որ ռեստորանում վրաս չի գոռա There would be no scandal in the restaurant. ոչ մի սկանդալ չի լինի ռեստորանում And I say, I think God is calling us to missions. Եվ ասացի կարծում եմ Աստված մեզ միսիայի է կանչում And she goes, I know. ինքը ասում է գիտեմ No, God is calling us to go live and be missionaries. Աստված մեզ կանչում է գնալ ապրել ու այստեղ լինել միսիոներ I know. ես գիտեմ How? ոնց God told me when you were in Belarus. Աստված ինձ ասաց երբ By the որ way, դու I talked Բելարուսում to the ես kids, they're ready to go tomorrow. Երեխեք հետ եմ խոսացա վաղն էլ պատրաստ են գնալ God had been preparing us all these years. Աստվածը բոլոր տարիների ընթացքում պատրաստում էր And մեզ I didn't realize. եւ ես չէի գիտակցում դա God won't waste anything he brings you through. Աստված չի վատնի ցանկացած բան ինչի միջով նա քեզ անցկացնում է One of the other things that God brought Paul through մյուս բաներից մեկը որի միջով Աստված անցկացրել է he Պողոսին was born into a very dedicated Jewish family. նա ծնվել էր շատ նվիրյալ հրեական ընտանիքում He was from the people of Israel. Իսրայելի ժողովրդից էր In Philippians, he talks about this. Սրա մասին նա խոսում է Ֆիլիպեցիների մեջ That means both mom and dad were Jews. նշանակում է եւ մայրը եւ հայրը հրեաներ են Means I'm a pure Jew. Իսրայելի ժողովրդից նշանակում է ես զտարյուն հրեա եմ From the tribe of Benjamin. Բենյամինի ցեղից Huh. Okay. Babylonian captivity happened. Բաբելոնյան ստրկությունը տեղի ունեցավ գերությունը ավելի շուտ Remember, some of the people come back. հիշում եք ժողովրդի որոշ մասը հետ է գալիս Not all of them have preserved their genealogy genealogy. ոչ բոլորն են որ պահպանել իրենց տոհմածառը This didn't get better եւ սա ավելի 500 years. եթե այն ժամանակ չունեն 500 տարի հետո պատկերը ավելի վատ էր Most Jews in the first century could have said, I'm Jewish because mom and dad are Jewish. հրեաների մեծամասնությունը կարող էին ասել ես հրեա եմ որովհետեւ հայրս ու մայրս են հրեա Some of them could have gone back multiple generations, իրենցից որոշները կարող էին մի քանի սերունդ հետ գնալ but it was very rare that somebody could say, I'm from this tribe. Սակայն շատ հազվադեպ էր որ ինչ որ մեկը կարող է ասել ես այսինչ ցեղից եմ So this is his family was dedicated enough Եվ սա նշանակում է նրա ընտանիքը բավականաչափ նվիրված that էր, through all these centuries, որ այս բոլոր դարերի ընթացքում they had kept up with their genealogy. իրենք պահպանել էին իրենց տոհմածառը։ That's a pretty high level of dedication to your Jewish. Սա քո հրեությանը մեծ նվիրվածություն է ցույց տալիս։ You'd say he's a Hebrew of Hebrews. Հրեաների հրեա։ That probably means Սա հավանաբար that նշանակում although they lived in a city filled with Gentiles, որ չնայած նրանք ապրում էին հայթանոսներով լցված քաղաքում, at home they didn't speak Greek. տանը իրենք չեն խոսում հունարեն։ You remember chapter 6, book of Acts? Հիշում եք գործ 6-ը։
You have the Greek speaking Jews, Որտեղ ունենք հունախոս and հրեաներ, the Aramaic speaking Jews. արամախոս հրեաներ, Most of the Aramaic speaking Jews were from Jerusalem, Judea, Galilee. եւ արամախոս հրեաները հիմնականում Գալիլեայից, Երուսաղեմից, The Հրեաստանից Greek էին։ speaking ones were from the provinces of the Այս Roman Empire. հունախոսները հիմնականում ռոմեական կայսրության տարբեր նահանգներից, And if you remember all the way back in that intertestamental period, եւ եթե հիշում եք, ուրեմն միջկտակարային ժամանակից there was that process of Hellenization, make everybody as Greek as possible. հելենիզմի հունականացման այս դարաշրջաններ, And even some of the Maccabees were more in favor of speaking Greek and having Greek culture. նույնիսկ Maccabees, Yeah, they were Jewish rulers in the end of the Esther. նույնիսկ մակաբայացիներից ոմանք իրենք կողմ էին հունարեն խոսելու, But his family said, nope, բայց նրա ընտանիքացիներ ոչ, said, nope, հավանաբար you can ասած, speak Greek on the street. մենք կարող ենք դրսում խոսել հունարեն, And evidently he didn't just speak Greek on the street. եւ երևում է, որ նա չէր խոսում միայն հունարեն փողոցում, People that studied the language, the texts, Greek texts of the New Testament մարդիկ ովքեր ուսումնասիրում են Աստվածաշնչի հունարեն տեքստերը, would say that Paul's Greek ասում են, որ Պողոսի հունարենը is better than just conversational Greek. ավելի բարձր մակարդակի ուղղակի խոսակցական հունարենը, This is closer to literary Greek. սա ավելի գրականական հունարենին է մոտ։ So at home, one language, on the street, a different language. Ինքն տանը խոսում ես, որ մի լեզու, դրսում ուրիշ լեզու։ It's kind of like, I suspect that there are Armenians in Europe that do that. Կարծում եմ Եվրոպայում հայեր կան, որ անում են այսպես։ In Germany, they speak German at the bazaar, at the open air market, Գերմանիայում օրինակ դրսում իրենք խոսում են գերմաներեն, but at home they speak բայց տանը իրենք խոսում են հայերեն, to preserve that culture. պահպանելու մշակույթը։ We speak either Ukrainian or Russian when we're with Ukrainians, Մենք կամ ռուսերեն կամ ուկրաիներեն ենք խոսում, երբ ուկրաինացիների հետ ենք, but I don't talk to my dog in Russian or Ukrainian. բայց dog, Yeah, բայց շանս հետ ուկրաիներեն կամ ռուսերեն չեմ խոսում, or my wife. կամ կնոջս հետ։ Not that my wife and my dog are in any way alike. It's a buck any problem. But they were, but this was more than just convenient for them. Բայց սա ավելին էր, քան ուղղակի հարմարություն իրենց համար։ Սա իրենց համար կարևորություն է։ He was circumcised on the 8th day. Նա հրպատված է 8-րդ օրը, Genesis 17:12 ծննդոց 17-12, established the exact day when a boy was to be circumcised. այդտեղ գրված կա ճշգրիտ այն օրը, որ օրը պետք է հրպատվեր տղան։ Many Jews circumcised their children. Շատ հրեաներ Mom and dad հրպատում were էին իրենց երեխաները, եւ հայրը եւ մայրը։ But in the first century, Սակայն առաջին դարում how soon after birth they did it had become just a matter of preference. ծննդից հետո ինչքան ժամանակ հետո են դա անում, ուղղակի իրենց նախընտրություններ But դարձել։ his parents said no. Իր ծնողները ասացին ոչ։ It says on the 8th day, Գրված է 8-րդ we're օրը, gonna do it the 8th day. մենք անելու ենք 8-րդ օրը։ It's from a very, very strict Jewish family. Շատ խիստ հրեական ընտանիքից է Even գալիս։ says, as for the law, I was a Pharisee. Նույնիսկ ասում է օրենքին նայելով ես փարիսեցի եի։ Now, this isn't so surprising if you remember back to the intertestamental period. Սա այնքան էլ զարմանալի չէ, եթե հիշում եք միջկտակարանյան շրջանում, The synagogues appeared in that period between the Old Testament and New Testament, ժողովարանները հենց այս ընթացքում սկսեցին գոյություն ունենալ, and most of the teaching that was done in synagogues was Pharisaical teaching. ժողովարանում հիմնական ուսուցանողները հենց փարիսեցիներն են իրենց ուսմունքները այնտեղ։ Theologically, the Sadducees impacted people in Galilee, Judea, Jerusalem. Աստվածաբանորեն տեսնում ենք, որ սադուկեցիները ազդեցություն ունեին Երուսաղեմում, Գալիլեայում, Սամարիայում, Primarily in Jerusalem, հիմնականում Երուսաղեմում եւ Տաճարում, but the Pharisees had already won out of the provinces. Իրենք այսպես ասած հաղթել էին մյուս մարզերը։ Out there were teaching according to the Pharisee doctrines of Pharisees. Այնտեղի ուսուցիչների մեծամասնությունը փարիսեցիական ուսմունք էին տալիս։ Another very important part, Եվս մեկ կարևոր փաստ,
they lived out in the province, Նրանք ապրում են մարզում, so they probably went to a synagogue. շատ հավանական է, որ գնում են ժողովարան։ Okay, think about when Paul starts his missionary ministry. Մտածեք, հիշեք այն ժամանակ, երբ որ Պողոսը սկսում է իր միսիոնարական ծառայությունը։ Where does he typically go in every new city? Երբ որ նոր քաղաք է գնում, որպես կանոն որտեղ է գնում առաջինը։ He goes to the synagogue. Ժողովարան է գնում, չէ՞։ Now, in the typical synagogues Տիպիկ ժողովարանում, out in the provinces, մարզերում գտնվող, there was a leader of the synagogue. կար ժողովարանի առաջնորդ, There was like a group of Jewish men that were like the council of the synagogue. հրեա տղամարդկանց խումբ կար, որ ժողովարանի խորհուրդներ, And they controlled who got to speak when in the worship services. եւ իրենք էին որոշում ով եւ երբ է խոսելու ծառայությունների ժամանակ։ Plus, there were predictable things that happened at predictable times. Նաև կային կանխատեսված բաներ, որ կանխատեսված ժամանակի էին տեղի ունենում։ On Saturday, Շաբաթ օրը we would have prayers, աղոթքներ էին we հնչում, would have scripture reading, կարդացվում էր խոսքը, you would have speeches, or we would say sermons sometimes, քարոզներ, խոսքեր կամ ինչպես մենք կասենք քարոզներ էին and տրվում։ you would have wide open discussions. Եվ կային նաև բաց քննարկումներ, Argument, counter argument, this scripture, that scripture. հաստարկներ, հակափաստարկներ, այս խոսքը, այն խոսքը։ And Paul grew up seeing all that in practice. Պողոսը մեծացել էր այս ամեն ինչը գործնականում տեսնելով։ He knew how the system worked. Նա գիտեր թե ինչպես է համակարգը աշխատում։ Every time I come here to Armenia, Ամեն անգամ երբ գալիս եմ Հայաստան, typically the first day coming in from the airport, առաջին օրը օդանավականից գալով, Hiker David picked me up. They take me to a grocery store on the way in. Հայկն Դավիթ ինձ վերցնում են ու տանում են օրինակ խանութ։ And typically I go right to the fruit, Գնում եմ հիմնականում մրգերի մոտ, and I never can remember. ու միշտ չեմ հիշում, չեմ կարող հիշեմ։ How do I buy fruit? Ոնց եմ ես առնում մրգեր։ In Poland, you pick up your fruit, you go to the cash register, they weigh it, and you pay for it there. Բանում Լեհաստանում գնում առնում ես այդ մրգերը, գնում ես կասայի մոտ, ընդեղ ես So վճարում։ you can ask David. So many times I've asked him, do I weigh it back here or do I weigh it up there? Կարող Դավիթին հարցնեք, միշտ հարցնում եմ, ստեղ եմ կշռում, թե կասայի մոտ։ I don't know. Չգիտեմ։ You know, you have to know how the system works. Պիտի իմանաս ինչպես է համակարգը աշխատում։ 20 years ago, 20 տարի my առաջ wife and I were in Poland for the first time. կինս ու ես առաջին անգամ ենք Լեհաստանում, We went into a store. խանութ գնացինք, We wanted to buy something small, ուզում ենք ինչ-որ փոքր բան առնենք, so we'd have coins to pay for the bus. որ կոպեկներ տային, մանրներ տային, ավտոբուսի փող ունենանք։ We walked in, Գնացինք, we picked up some gum, ծամոն առանք, we tried to go to the cash register, գնացինք կասայի մոտ, and one of the workers started screaming at us. աշխատողներից մեկը գոռաց մեր վրա։ We didn't know why. Չգիտենք ինչի։ And what are we doing wrong? We're not stealing this gum. Չենք գողանում այս ծամոնը, ինչ ենք սխալանում։ This other Polish lady that saw that we didn't speak Polish Մի ուրիշ կին կար, որ տեսավ թե լեհերեն չենք խոսում։ came up and pointed to the little baskets. Կավ ու ցույց տվեց փոքր արկղերը, To buy gum, եթե ուզում եք ծամոն you had to take առնեք, a basket, պիտի ներողություն զամբյուղ պիտի you had to put our վերցնեք, gum in the basket, եթե զամբյուղի մեջ and we դնեք had to walk to ծամոն, the cash register. ու դրանով պիտի մոտենանք, ուրեմն կասային։ I thought, why? No, it doesn't make any sense. Իմաստ չեմ տեսնում սա That's մեջ։ the way the system worked. Բայց այդպես էր աշխատում, ուրեմն համակարգը այնտեղ։ Now, if somebody who lived their whole life in Jerusalem Եթե ինչ-որ մեկը իրենց ամբողջ կյանքում apրել է Երուսաղեմում, was sent as a missionary to travel around where all these synagogues were, ուղարկվում է որպես միսիոներ, որտեղ այս բոլոր ժողովարաններն են գտնվում, he might not have understood, who do I ask to speak նա միգուցե չիմանար, and when can I speak? ում կարող եմ հարցնել խոսել համար, երբ կարող եմ Should խոսել, this be a speech or should it be a discussion? քարոզ պիտի լինի ավելի թե զրույց Paul knew, քննարկում, because Պողոսը he գիտեր, grew up going to the synagogue. որովհետև նա մեծացել էր գնալով ժողովարան։ God doesn't waste what he brings you through. Աստված չի վատնում այն, թե ինչի միջով է քեզ անցկացնում։ And then eventually
they send Paul up to Jerusalem to study with Gamaliel. Վերջապես Պողոսին ուղարկում են Երուսաղեմ Գամալիելի մոտ սովորելու, Among the Pharisees. ով փարիսեցիների մեջ հայտնի ուսուցիչ էր։ And there is this strict Pharisaical teaching from David that Եվ says Դավիթից խիստ փարիսեական ուսուցում կա, որ մենք պետք է վերցնենք մեր 20 րոպեանոց ընդմիջումները։ he's an Armenian of Armenians. Նա հայրից հայ է։ That's what he meant for.